Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում եւ մայրաքաղաքում։ Դեկտեմբերի 19-ից 25-ը Երևանում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում Ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առանցքին սպայական գումարտակի ծառայողների կողմից Ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածքի տեղափոխվել 39 տրանսպորտային միջոց, որոնցից 33-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում հինգ առանց համապատասխան փաստաթղթերի, իսկ 1 տրանսպորտային ինչն առանց համապատասխան թույլտվության վերասարքավորված է եղել բարձր զայնով երթևեկելու համար ուժեղացված ճարրության ընդհացքում հայտնաբերվել են նաև արչեվի հողմապակու թաղանթապատումով եւ լուսաթափանցելության չափի խախտմանը գործվող 10 տրանսպորտային միջոց 8-ի վարորդները հողմապակու թաղանթապատումը վերացրել են խախտումը հայտնաբերելու պահին երկուսի նկատմամբ էլ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն դեկտեմբերի 19-ից 25-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայ տակի ճարայողների կողմից մարզերում իրականացված ուժեղացված ճարայության ընթացքում ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանող տարածքի տեղափոխվել 27 տրանսպորտային միջոց, որից 22-ի վարորդները մեքենան վարել են ոչ ստապ վիճակում։ 12 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել, մեքենան թաղանթապատված հողմապակյով վարելու իսկ 19 վարորդի ժամկետն ազապապայմանագրով երթևեկելու եւ այլ խախտումների համար։